Արմենիան Հայաստանի պետական հերոստականներու հերթական թողարկումն է Փարեպցիզին։ Լուսեդեսած վեստին Արմենիա ամսագրին 19-րդ համարը։ Իսլամացված հայեր, նոր շարք։ Վերին ոսկեբարը հայկական է Ոսկանյան։ Եվրոխորհրդանը դերակունենա Փակվի մեջ պահվող հերազմագերիներու հարցով համաժողով։ Փակվի իշխանությունները կշարունակեն մշակութային ցեղասպանությունը։ Join Inaritu։ Հայկական ինքնություն։ Արյան Վեստակ, Արմենավային երկրորդ գիրքը։ Լուսեդեսած վեստին Արմենիա ամսագրին 19-րդ համարը, նոր համարը տեղ են գտած հոդվածներ նվիրված Արևմտյան Հայաստանի միջհասարակագրական ընկալմանը, աշխարհի մեջ հայ ինքնության կառուցվածքին տեղեկատվական ներազման գործողություններուն։ Վեստին Արմենիա ամսագրին 19-րդ համարը կրնակ ծանոթանալ Փակվի կողմը վերջին պայթերազմին արդյունքը Արցախին գրաված տարածքները գտնվող հայկական տաճարները հայկական ներգրավվածության գործընթացին։ Նոր համարը տեղ են գտած հոդվածներ նվիրված զորավար Անդրանիկ Կոզանյանի 159-ամյակին, ամսագրին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակները PTF ձևաչափով կարելի է ներբեռնել ստորև։ Բռնի կրոնապոխված հայության խնդրի ուսումնասիրության աշխուժացման զուգահեռ մեր գիտական բանավեճի մեջ զարացած է նաև հետևյալ հարցը. հային փնորշելու համար գերագայությունը պետք է տալ էթնիկ թե կրոնական պատկանելությանը։ Մեզի մեջ շատ հաճախ հարմարդացած է այն գաղափարը, թե հայը կրնա համարվել միայն քրիստոնյան և ըստ այդ մայրաքրոն հայ հասկացությունը կբացառվի և այսօր համար իհարկե կփերվի բազմաթիվ հիմնավորումներ։ Փաստենք, որ այս բարդ հարց է և կգտնվի տարբեր դիսցիպլիններու հատման դերույթը, սակայն մեկ արդիքով ներկայիս խնդրին պետք է մոտնալ ոչ թե ցանկալին կամ իզալական տեսնելու, այլ այսօրվա կոնկրետ իրականության դիրքերին։ Իսլամացված հայերու և անոստերունդներու քոյությունը փաստը և առնվազն անարդար կլան տեսիլ տարատեսակ դժվարությունների մեջ իրենց հայկական ծագման հիշողությունը պահպանած մարդոց։ Անդրեժ շեշտիլ նաև, որ իսլամացած հայդերմին է մեզի համար անոստներ գայսրավաբանական կրքավիճակը բնութագրող անվանումն է, պայմանականորեն իսլամացած հայություն անվանած տարբեր խումբերու հանդեպ մենք պետք է ունենանք տարբերակված վերաբերմունք, որ ամենակարևորն է սպասումներ։ Արևմտյան Հայաստանի մեջ բռնի կրոնափոխվածության խնդիրը բազմաշերտ է, ատուղությամբ կատարվող ուսումնասիրությունները կարևոր են, սակայն այս հարցը անհրաժեշտ է պարտադիր է որդեգիր մասնագիտական մոտեցում, հակառակ բարեկային կրնանի հայտ գալ անցանկալի արդյունքներ։ Վեստին Արմենիա TV-ին գրել սկսեց իսլամացած հայեր շարքը նոր ձևաչափով և նոր մոտեցմամբ։ Վերին ոսկեպարն է հայկական հինավուրց պատմական հուշարձաններով, հրաշքբնությամբ և մեր անվտանգության համար կարևոր աշխարհագրական դիրքով։ Այսօր մասին Տելեգրաման ալիքը գրած է իրանագետ Վարդան Ոսկանյանը, ընդառնելով ադրբեջանական կողմի վերջին հայտարարություններուն, որով կպահանջեն իրենց հանձնի լասանգոչված անկլավային 4 գյուղերը։ Փակվի բարբարոսական վարչական խումբն այսօր պաշտոնապես հայտարարած է, որ կպահանջեն զինքը հանձնել հայկական սրբազան հողի նաև հենց այն տարածքը, որտեղ ես կանգնած եմ ասուսանգարին մեջ։ Հայաստանի ամբողջ ներքին խոսույթը մեր հանրության և վերնախավերու ուշքնու միտքը այժմ պետք է դառնա այս և մեր հայրենիք միացյալ տարածքներու ճշնամին զիջումը բացառող օպերատիվ, որակարգի և ատկեփոխող գործունքալներու ձեռնարկումը։ Հակառակ պարագայը մեր պետությունը կվերածվի փաստացի անդամալուծի, ինչը և կտենչա ճշնամին։ Կդերակացնենք, որ 19 մարտ Եվրոպական խորհրդանի մեջ ԵԺԿ խմբակցության պատգամավոր Անդրեյ Կովաչևի հովանավորությամբ տեղի ունենա հայ ռազմակերիների Փակվի մեջ Եվրոպական խորհրդանի համապատասխան փանաձևի ընդունում են 3 տարի անց ստեղծված իրավիճակը խորակերով համաժողովը, նշած է ԵԵՄ-ի մեջ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ թե՛ն է։ Համաժողովի մասնակցելու համար քաղաքացիները կրնան քրանցվել հետևյալ աղմամբ։ Իսպանացի պատգամավոր Ջոն Ինյարիտուն կգարցե, որ միջազգային հանրությունը պետք է նպատակաուղված պաշտամիջոցները կամ այլ պատիժները սահմանային անձերու կամ կազմակերպությունների նկատմամբ, ովքեր պատասխանատու են Արցախի հայկական պատմամշակութային ժառանգության ոչնչացման և ապագա խախտումները գանխելու համար։ Անդառնալով միջազգային հանրության ակնկալվող հստակ քայլերում, պատգամավորը շեշտած է, որ Փակվի կողմեն իրականացվող խախտումներում և անդարիզմի վերջնինը պահանջել բազմակողմանի մոտեցումներ, գրավելով ինչպես դիվանագիտական ու իրավական անանգալ մշակութային չանքեր։ Ջոն Ինյարիտուն կարծիքով հակական կողմը եւ ըստ հանելիքներ ունի եւ անհրաժեշտ է որ օգտագործի բոլոր օրինական միջազգային հարթակները եւ ինստիտուտները ինչպես եկեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւ արտադրության միջազգային թաթարանը որոնք պետք է պատասխանատվության ենթարկեն Փակվի մշակութային ազնվության համար 2023 թվական սեպտեմբերի Արցախի ամբողջական բռնազատումը երկ Փակվի իշխանությունները կշարունակեն ոչնչացնել եւ վանդալիզմը ենթարկել հազարավոր տարիներով հայկական պատմամշակութային ժառանգությունը Փակվի զինվորները կբղծեն եւ ոչնչացնեն ինչպես հայկական հուշարձանները անակալ քերեզմանատուները Օրեր առաջ համացանցը կադրերին հայտնված Ստեփանակերտին, որտեղ կերևի էր, թե ինչպես ադրբեջանցիները կքանդեն վերածնունդի հրապարակը գտնվող խորհրդանշենքը։
Չնայած ընդհանուր անցյալի մուսուլման եւ քրիստոնյա համշեցի համայնքներու համշենցուի քնության հետ ունեցած հարաբերությունները կարծես տարբեր հոնով են ընթացած։ Գալի է ըստ իր հաստաբերությունը գցակե կրոնականի քնության ընկալման ազդեցությունն է, թեև համշենահայերը խոսող մուսուլման համայնքի եւ համշենահայերը խոսել չկրցող մուսուլման համայնքի ինքնության ընկալումները իրար շատ նման են։ Սակայն քրիստոնյա համշենցի համայնքին հետ տարբերությունը գնաբաստե ասթեզին ամրապնդմանը, ասի վիճակը թույլ կտա բացահայտել համշենցիներու հավատքին պատմությունն ու անոնց հավատքին գրած փոփոխությունները։ Ինչպես նաեւ ասել, թե համաշնական ինքնության տեսանկյունից այս փոփոխությունը ինչ կարդայտ է։ Համշենցիներու դավանանք ուսումնասիրելու համար գալի փաստն 3 շրջանի՝ նախաքրիստոնեական շրջանի հավատալիքներ, քրիստոնեական շրջանի եւ մուսուլմանական շրջանի։ Վեստնամենյա TV-ն արբելի ընթարար թեզի կներգրավի հայկական ինքնություն շարքը, որը առաջին հոդվածաշարը նվիրված կլա համշենի եւ համշեցիներուն։ Հոդվածին շարունակությունը կրնակ արդարվես Վեստնամենյա TV-ին գայքը։ Մարտակերտին Վաղուխաս գյուղեն Փնիդեղը հանված Արմեն Միքայելյան հրատարակած է երկրորդ գիրք Հայրյան Բեստակ վերնակիրով։ Բանաստեղծությունների շարքը ծննդավայրն անոր աչքերով հայերենի քունագեղ պատկերմն է, որտեղ կարդացովին հույսերն ու երազանքները իսկ սիրը դեք փափախե բնության այդ ներդաշնակ։ Արմեն Միքայելյան քրական գեղցահուն ու Արմեն Ավո, որ ուներ ստեղծման պատմությունները։ Ժամանակին հայոց լեզվի եւ քաղաքացիական ուսուցչուհի նկատած է, որ Արմենի յուրահատուկ ծերունն Ավետիկ Սահակյանը ստեղծագործությունների նկատմամբ։ Աստեղենալ Ավո գեղցանունը, բայց Արմենային կներգրավեն որպես հապավում Արցախի վիրավոր որդի ձևով։ Գյուղը ուներ մեծ քրատարան եւ ցերագեր աշխատանքներ ամբողջական անտիպ ժողովածու, որոնք ցավոք սրտի մացին հոն։ Իր հետ բերես միայն այն չարախոսին մեջ կար առաջին գիրք հրատարակած 2022 թվական Քերջանչնալո ես ինձ իմանա վերտարությամբ։ Բանաստեղծական ժողովածուն ծառայություն ավարտել են երկ քրած է։ Լրջափակման պատճառով չկրթավ ամենչապես տեսնել իր գիրքը, գրողի և գիրքի առաջին հանդիպումը գայացած է միայն 2023 թվական տեղահանում են երկ։ Արմեն Ավոյ ստեղծագործական առաջին ներշնչակը ծննդավայրն էր, այն հարցին թե իմ ավորնելալու ստեղծագործություններու թեման կդժվարանա պատասխանել։ Հոն թողած ամբողջ կյանք մմանգության կեղեցի կապրումներ և բահեր, պատանեկության եռանդու գայց, բայց փորձելու է հայ ընթերցողին լույս և հույս փոխանցիլ։ Յուրա ավարտին կունկնդին գերեք փոփուրի համշենին կատարմամբ, մացեք բարյավ։